10 սովորություն, որոնք տարբերում են խելացի մարդուն հիմարից։ Ասում են, հիմարությունը վարակի չէ, այդ իսկ պատճառով հարկավոր է շատ ուշադիր ընտրել շրջապատի մարդկանց։ Ահա 10 սովորություն, որոնք ձեզ կօգնեն հեշտությամբ հասկանալ, արդյոք դիմացինը խելացի է թե հիմար։ Նրանք կոնտեքստից դուրս եզրակացություններ չեն անում։ Նրանք ունակ են ընդունելու սեփական սխալը։ Նրանք իրենց հանգիստ են պահում, անիմաստ խուճապի չեն մատնվում։ Նրանք իրենց մյուսներից առավել չեն համարում։ Նրանք ունակ են այլոց հանդեպ կարեկցան կարտահայտելու։ Նրանք վայելում են միայնակ մնալու հնարավորությունը։ Նրանք ուշ են քնում և շատ դժվարությամբ են արթնանում առավոտյան։ Այս մեկը մի քիչ հակասական էր, ինչևէ։ Նրանք չեն վախենում հարց տալ, իմանալ այն, ինչ չգիտեն։ Նրանք առհասարակ ասես ոչ մի բանից չեն վախենում և ամեն ինչի փիլիսոփայորեն են մոտենում։ Նրանց մոտ ստացվում է երկխոսություն վարել։